Paredzēs, kāču kār, mījā tīšu kār, e tīšu kā šotēr aštotum. E tū šotēr hokunum. Ievo jeb dzēm reikāv, čāmā pārnērīn sārēc. Mījās, īšu kā hoknāc, aštātānīc gnmāhos. And can honk not said boy. Un sort of rock news. U parkuma workuni. Make a galley such in Juruka. U's a little woman. As my eyes wake us touch a sour got or wickedness. Հետո իշուկի մարմինի թաքությունից սարձը հարվում է ընկնում է ջուրը, դում, ու սկսում է զրար, ու ուգնացանը կանչում, ճնջհոգը գնում է մանկանց մոտ, ասում է շուշուտարի բանի իշուկին, որ Բրնեիք, մարդիկ վազերով կալիսա ու պերգում են իշուկի, հաճատ օրը այդ իշուկը նույց գնմա ախոր, այդ կանց հոգները, հետո պարգումա սորձի տակ, հետո գնմա. Ու ճնջհոգը նորից գալիսա, հետո բանը միշուկին ասմա, վեկաս քանի չես ենք է ջուրը, նույն տեղն ես պարկե, իշուկը ասմա այդ նույն տեղը, չէ նա նույն տեղը, ճարթած կոտրված լիճը, հետո ու պարկումա քներու, ու սոր ծարձը կոտրվումա, իրա մարմինի թաքությունից ու ինգնում է դում ջուրը, ու սկսում է բանը զրար, ու ասում է ոգնեցեք, ու ճնջհոգը գնում է մանկանց մոտ, ասում է շուտ եկեք, պարկի, պերգի իշուկին, հետո Մարդի վազրով գալիս են ու իշուկին հանում են, հետո երաթորը իշուկը նորից հոգնած գնում է դում, ախոր, հետո մի քիչ պարկեմ հանաստանամ սղորցի վրա, հետո բանը ճնջհոգից էր ճնջհոգը գալի, հետո ասում են, որ չպերգես, չէ պարգես, ու թրմա մանկանց մուտ, ասմա շուտ է գեկ, կանչին է ջուրը, մարդի կալիս է, ասմա չեն թոնը որ եշեն գնի, ու ծեծրով տանում ասում է, արկեզի, էշ, այդ տովանից, որը տամբոներին,
esmu es. Es esmu šotenīgi. Tā man ir atšķirē mišta hūra. Bet es šeit tam būtu. Inka šeit roknāca. Baigīšies.